Հերոստատեսության օրն էլ բացվում է մեդիա դպրոցը Pan Armenian Media Group-ի եւ հայ-ռուսական սլավոնական համալսարանի գործակցությամբ Business դպրոցը կպատրաստի մեդիա մասնագետներ, հաղորդավարներ, մեկնաբաններ, լրագրողներ ու պրոդյուսերներ։ Դիմորդները շատ էին ընդունող հանձնաժողովը ընտրել է լավագույններին։ Նրանք 13-ն են, դասավանդելու են մեդիա ոլորտի առաջատար մասնագետները։ Լսելով այս ծրագրի մասին, որոշեցի արդեն շարունակել եւ ավելի լուրջ զբաղվել հաղորդավարությամբ։ Սա մեծ հնարավորություն տվեց դառնալ հաղորդավարուհի։ Դպրոցը հնարավորություն կտա տեսական գիտելիքներին ավելացնել գործնական հմտությունները։ Ուսանողները Pan Armenian Media Group-ում կմասնակցեն հաղորդումների պատրաստմանը։ Նրանց համար կանցկացվեն նաև վարպետության դասընթացներ, ամեն ինչ տեղում ու աչքի առաջ։ Ստեղծեցինք այդպիսի մի բիզնես, այդպիսի դպրոց, մեդիա դպրոց, որը հնարավորություն է տալու այդ երկու գիտելիքները, եւ տեսական, եւ պրակտիկը միացնելով դառնալ բավականին մրցունակ ստանդարտով տեսական գիտելիքներ բիզնես դպրոցում, իրենք արդեն կտեսնեն, թե ինչպես կարելի է կիրառել հոլդինգի կառույցներում։ Դասընթացը տևելու է 8 ամիս, ծրագրով հնարավոր է նաև այցելել նոտարերկրյա մեդիա մասնագետներ, նախաձեռնողները սպասում են առաջին արդյունքներին։ Բարձր ցուցանիշների դեպքում կհայտարարվի երկրորդ ընդունելությունը։ Դավիթ Դավթյան, Անդրանիկ Մամիկոնյան, Armnews։